Գիտես ինչու շատ մարդիկ դուրս չեն գալիս պետական համակարգից, նույնիսկ երբ ներսում այլևս չեն հավատում առաջնորդին կամ նրա որոշումները համարում են անարդար։ Քաղաքական տնտեսագիտության մեջ սա բացատրվում է ելքի բարձր գին հասկացությամբ, որի մասին խոսել է Ալբերտ Հիրշմանը։ Օրինակ, մի քանի մարդու ցուցադրական պատժելով համակարգը կարող է ձևավորել միջավայր, որտեղ համակարգը լքողը ընկալվում է որպես դավաճան, իսկ այլ կարծիք ունեցողը մեկուսացվում է։ Համակարգից հեռացողը հասկանում է, որ հեռանալով կարող է ունենալ սոցիալական կապերի կորուստ և աշխատանք երբեք չգտնել, ու որոշում է մնալ։ Սա այն պահն է, երբ համակարգը քեզ ուղիղ չի արգելում դուրս գալդ, չի սպառնում, բայց այնքան է մեծացնում դուրս գալու գինը, որ դու որոշում ես դառնալ հավատարիմ։ Ոչ համոզմունքից, այլ հաշվարկից։ Այս պայմաններում մարդկանց պահելու համար այլևս ճնշում պետք չէ։ Բավական է, որ դուրս գալը դառնա չափազանց թանկ։